շնորհավորենք Մատենայի ծնունդը բոլորով։ Բաղրամյան պողոտայի ամենալուսավոր կետը դա Մատենան է։ Ձեր շնորհիվ ստեղծվել է վստահություն Մատենայի շուրջ։ Ընկերներ, մեզ սկսել են վստահել։ Մատենայում հավաքված են հենց այնպիսի մարդիկ, որտեղ զգում ես, որ ամեն ինչ առջևում է։ Այսօր արդեն 1 ամիս է, որ մենք մեր սրճարան ունենք, պլանավորել ենք 1 տարվա մեջ 10 սրճարան ունենալ, հետևաբար Մատենան իրոք շատ մեծ ներուժ է ունեցել ու ուզում եմ Երբ որ ես մասնակցեցի Leading People and Teams ծրագրին, ես բանկի մասնաճյուղի կառավարչի տեղակալ էի։ Ընդամենը ծրագրի ավարտից մի ամիս հետո առաջարկ եմ ստացել այդ բաղձալի մասնաճյուղի կառավարչի պաշտոնը ստանձնելու համար, եւ ես իմանում եմ, որ ոչ թե 1 մասնաճյուղի, այլ միանգամից 4 մասնաճյուղ եմ ղեկավարելու։ Անգլերենի ուսուցման լեզվի կենտրոն բացելու գաղափարը, ինչ այդ իհարկե իմ մտքում կար, բայց Մատենայի ծրագրին մասնակցելուց հետո որոշակիացավ, առարկայացավ, որովհետև մեզ մատուցվեցին բոլոր կարևորագույն այսպես բիզնես գործիքները, բիզնես մոդելները եւ այլն։ Մեր ստրատեգիայով ամրագրված է, որ մենք պետք է լինենք ռեգիոնում առաջատար բիզնես դպրոց։